տվեց, հիմնականում մարդիկ մեծամասամբ մտածում էին, մեկնաբանում էին, որ Ֆիդանի հայտարարությունը նշանակում է աջակցություն խորհրդարանական ընտրություններում Նիկոլ Փաշինյանին, չնայած նա ուղիղ այդպիսի հայտարարություն չէր արել, եւ մի այսպիսի մաս էլ կար, որ նշում էր, թե Ֆիդանի հայտարարությունը նշանակում է ընդամենը աջակցություն Փաշինյանի վարած գծին։ Հիմա ձեր դիտարկմամբ, ինչ էր իրականում նշանակում Հաքան Ֆիդանի խոսքը, հնարավոր է, որ Թուրքիայի աջակցությունը ունենալու պատճառով է, որ Նիկոլ Փաշինյանը այնքան հանգիստ է, որ բենդ է բացել, թմբուկ է խփում եւ երիտասարդներին էլ դիսկոտեկի է հրավիրել։ Եվ իմ անցում կատարեցիք ներքինի վրա։ Լավ, ես փորձեմ ինքս տարանջատել իրարից։ Նայեք, միայն Ֆիդանը չի։ Դուք նայեք Կայա Կալասի հայտարարությունը։ Շատ շատ ուղղակի աջակցություն են հայտնում այո Նիկոլ Փաշինյանին։ Եվ չեմ կարծում, որ դա իրենց նախաձեռնությունն է։ Այդ նախաձեռնությունը գալիս է Հայաստանից, որովհետև այստեղից պատվիրակությունները գնում են այնտեղ եւ ասում են՝ մենք այս արևմտյան գիծն ենք բռնել եւ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է մեր դեմ սկսելու։ Նույնն է, ինչ անում էր Սաակաշվիլին, ես լավ եմ հիշում, իմ ժամանակ է եղել։ Նույնն էր, սրում էր հարաբերությունները, հետո վազում Միացյալ Նահանգներ աջակցություն խնդրելու համար։ Նույն մոդելն է։ Դու փորձում ես սրված հարաբերություններում մեկի գիրկը մտնել, թե դու փորձում ես այդ հարաբերությունների, այսպես ասենք, ոչ թե խաչման կետում, այլ փնտրել այն քայլերը, ընտրել այն քայլերը, որոնք քեզ բերում են ոչ թե բախման կետում, այլ այնտեղ, որտեղ համընկնում են շահերը։ Մենք այդպես էինք վարում եւ դրա անունը դրել ենք կոմպլեմենտար քաղաքականություն։ Հիմա Հայաստանը անում է ճիշտ հակառակը։ Սրի հարաբերությունները եւ փորձի դրա դիմաց ինչ որ բան փոկել արևմուտքից։ Եվ սա լինելու է։ Հիմա ինչպես է ազդելու ներքաղաքականի վրա, որոշակի ազդեցություն կարծում եմ ունենալու է։ Որոշակի ազդեցություն։ Բայց դուք պատկերացրեք, ընդդիմությունը ընդհանրապես հայտնվել է անհավասար պայմաններում այդ տեսանկյունից, որովհետև նույն Ռուսաստանը ինքը նման կարգի հայտարարություններ չի անում, այդ մշակույթը չկա, չինացիք էլ չեն անում։ Չինացիք համարում են, որ չպետք է խառնվեն ներքաղաքական հարցերին։ Ընդհանրապես տարբերությունը չինացիների ու ամերիկացիների միջև։ Ամերիկացին ասում է, եթե սա չանես, կպատժեմ, չինացին ասում է, եթե սա անես, կխրախուսեմ։ Շեշտակի մեծ տարբերություններ են մոտեցումների մեջ։ Եվ միգուցե այդ պատճառով Չինաստանը այսօր շատ ավելի գրավիչ է շատ եւ շատ երկրների համար։ Շատ եւ շատ։ Որովհետեւ չի փորձում սենց փեդը ձեռքին քո հետ խոսալ, այլ ասում է կգա նավահանգիստ կկառուցեմ, երկաթուղի կկառուցեմ եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Դու ուղղակի իմ շահերս հարգի։ Հայաստանը, չգիտեմ ինչի, ինչ նպատակներով մտնում է այն կոնտեքստի մեջ, որտեղ անպայման պետք է լինի հակասություն, որտեղ անպայման մեկի հետ հարաբերությունները դու պետք է կառուցես մյուսի հետ հարաբերությունների փչացման արդյունքում։ Սա նորմալ չի փոքր երկրի համար։ Սա նորմալ չի։ Երևի այսքանը։ Դուք Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությունը ինչպե՞ս եք հասկացել։ Ես հասկանում եմ աջակցություն այս քաղաքականությանը եւ ընդհանրապես ուղիղ աջակցություն Նիկոլ Փաշինյանին։ Սա ուրիշ ձևի չես էլ կարող հասկանալ։ Հիմա ինքը կարող է դիվանագիտական լեզվով, կարող է ինքը այնպես ասել, որ հնարավորություն ունենան ասել, չէ, մենք իրեն չենք աջակցում, մենք քաղաքականություն ենք աջակցում։ Այս քաղաքականությունը կապված է միայն Նիկոլ Փաշինյանի անվան հետ։ Ինչ տարբերություն։ Ի դեպ, ես ձեզ հիշացնեմ մեկ ուրիշ բան։ 18-ից 20 թվականը այնպիսի հակաթուրքական հայտարարություններ էր անում Նիկոլ Փաշինյանը, որ ոչ մի Հայաստանի ղեկավար չէր անում, չի արել։ Ես ձեզ հիշեցնեմ եւս մի հանգամանք։ Այն ժամանակ բավական սրվել էր հարաբերությունները Մակրոն-Էրդողան։ Հիշում եք, թե չեք հիշում։ Բավական սրված էր։ Եւ Մակրոնը փորձում էր ոչ ֆորմալ դաշինք ձևավորի հակաթուրքական։ Շատ ակտիվ այդ հարցը քննարկում էին Հունաստանի հետ, Կիպրոսի հետ, Եգիպտոսի հետ եւ Իսրայելի հետ։ Իսրայելի հարաբերությունները եւս շատ սրված էր Թուրքիայի հետ։ Եւ այն ժամանակ Հայաստանը միացել է այդ ոչ ֆորմալ կոալիցիայի ձևավորմանը։ Միացել է այդ խոսույթին։ Ես 10 տարի նախագահության ժամանակ երբեք հակաթուրքական հայտարարություն չեմ արել։ Հարևան երկիրն է։ Դուք պատկերացրեք, ես սկսեի խոսալ Քուրդիստանի ստեղծման մասին։ Սա հիմարություն կլիներ, որովհետեւ հարվածի տակ կդնեի Հայաստանի Հանրապետություն։ Եվ ոչ մի նախագահ այդպիսի բան չի արել։ Ինքը մտավ այդ պատմության մեջ։ Մակրոնը երևի խրախուսեց, Մակրոնն էլ շաբաթը երկու անգամ կարծիք ա փոխում։ Այս մեկն էլ նրա խելքին ընկավ, մտավ այդ պատմության մեջ եւ այնպես արեց, որ նաեւ սա էր պատճառներից մեկը, որ Ադրբեջանը բայրակտարներ ստացավ եւ 20 թվականի պատերազմում Թուրքիան բացահայտ, անթաքույց կանգնեց Ադրբեջանի կողքին։ Պատճառներից մեկն է։ Ասի այդ քյուրփա հալոտ ինչ ես մտնում այդ հարաբերությունների արանք էլի։ Թե Մակրոնը ինչ որ դուր գա, որ Մակրոնը համբուրի, սենց ուսին սենց խփի, հասկանում եք, չի կարելի։ Հետևանքները սա են։ Եվ երբ որ դու Եռաբլուրը եռապատկել ես, եւ մեկ այդքանից հետո խելքի չես եկել, նույն բաներն ես անում արդեն սենց ուրիշ ուղղություններով, սա է ամենից անընդունելին։ Բայց սա այն է, ինչ կատարվում է Հայաստանում այսօր։ Մոռացել եք, չէ՞, հաստատ այդ ժամանակահատվածը 18-20 թվական։ Տեսնում եմ, ձեր աչքերով տեսնում եմ, որ մոռացել եք, բայց այդպես է եղել։ Եվ երկրորդ հարցն էլ հնչեցնեմ։ Երեկ Երևանում 147-րդ դպրոցում բացվեց Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի արձանը։ Ալֆա Նյուզի խմբագիրը Տիգրան Քոչարյանը Facebook-ում մի գրառում էր արել, ընդգծելով, արձանագրելով, որ սոցցանցերում այդ իրադարձությունը լայն տարածում է ստացել, բավականին շատ դիտումներ, հավանումներ։ Արդյոք սա ցուցիչ է եւ արդյոք սա նշանակում է, որ ժողովրդի մի ստվար հատված չի ընդունում, համաձայն չէ Փաշինյանի զիջողական քաղաքականության հետ եւ կարծում է, որ ամեն ինչ կորած չէ եւ հույս է փայփայում, որ ինչ որ մի օր մենք մեր մեջքները կուղենք։ Ես վստահ եմ, որ այդպես է, ուղղակի վստահ եմ։ Ու գիտեք, կարող է լինել պրագմատիկ քաղաքականություն, որը ենթադրում է որոշակի զիջումներ։ Ես նաև դա չեմ տեսնում, այդ պրագմատիզմը չեմ տեսնում։ Ես տեսնում եմ մի քաղաքականություն, որի մոտիվացիան ինձ համար անհասկանալի է։ Եվ միշտ իմ միտքս գալիս է այն ձևակերպումը, որը նաև ձեր այդ հանդիպման ժամանակ տվել է, որ եթե Հայաստանի ղեկավարը լինել Թուրքիայի գործակալ, կաներ ճիշտ այն քայլերը, որը անում է այսօր Նիկոլ Փաշինյանը։ Ես այդ մոտիվացիան չեմ հասկանում, որովհետև շատ պարզ հարցերում անում են բաներ, որոնք շատ ծանր հետևանքներ են ունենում։ Իմիջիայլոց այն ժամանակ նաև զգուշացնում էինք, որ պետք չի Թուրքիային հարահարել այդ աստիճանի։ Շնորհակալ եմ։ Արտաքին բլոկը կարծես սպառվեց։ Կա արտաքին բլոկով։ Սպառվեց, անցել ենք։